Առաջիա թե մենք պետք է ուշադրություն դարձնենք, ասեն 3 Շվեյցարիա, Իսրայել, Սինգապուր։ Մարդկային գործոններ չէ կարևոր։ Ասեմ ձեզ, եթե նայեմ մարդկային գործոնը, եթե դուք Սինգապուրի հրաշքի կնքահայրը Լիկվանիում, ինքը գրել է, թե ինչ էր կատարվում Սինգապուրում, այնտեղ մարդկային գործոն արդեն չկար, կոռումպացված, մաֆիոզ, բաժանված հսկողության տարածքների, որպես բանը չկար, գյուղատնտեսություն չկար, որտեղ դա քաղաք է, անգամ խմելու ջուր բերում էին ուրիշ տեղից, պատկերացրեք չէ, որ Հայաստանից ավելի վատ վիճակ։ Դրան գումարած Լիկվանյուի օրոք դեռ մի քանի տարի ստիպված մտան Մալազիայի կազմը, որտեղ Մալազիան ամեն անգամ ուզում էր պաշարել Սինգապուրը։ Տեսեք, ինչ վիճակ է, մենք միշտ լացում ենք, թե մեզ մոտ ինչ վատ վիճակ, իրականության մեջ հավաստիացնում եմ ձեզ, 11 պետությունները, որոնք թռիչք են առել, շատ ավելի վատ վիճակում է եղել, քան ստե Հայաստան։ Մենք այդ բարդությունների վիճակից պետք է դուրս գանք, թերարժեքության բարդությունից։